Երբ Սամվելն իր միջոցներից 540 միլիոն դրամ էր ներդնում մեր երկրում ու Արցախից բռնի տեղահանված հազարավոր ընտանիքների տանիքն էր հոգում, երբ 1.1 միլիարդ դրամ էր ներդնում ու գյուղեր բարեկարգում, երբ Սոթքում 148 տուն էր վերակառուցում ու ընտանիքների բնականոն կյանք վերադարձի համար լուսավոր պայմաններ ստեղծում, այդ նույն ժամանակ Փաշինյանն այլ ներդրում էր անում՝ քաղաքական ձերբակալություններ, հասարակության պառակտում և գրոհ եկեղեցու դեմ։ Երբ Սամվելն իր ներդրումներն էր անում երկրի զարգացման գործում, Սպիտակում մանկապարտեզներ էր կառուցում ու հարյուրավոր երեխաների համար ապահով միջավայր ստեղծում, երբ հազարավոր ընտանիքներին ապահովում էր բնակարանով, հոգում կարիքավորների սնունդը և կենցաղային պայմանները, այդ նույն ժամանակ Փաշինյանն այլ ներդրում էր անում։ Երիտասարդների շրջանում 27% գործազրկություն, ընտանիքների շուրջ 58%-ի կողմից կոմունալները վճարելու անկարողություն և վերջին 2 տարում ավելի քան 30 հազար արտագաղթած։ Երբ Սամվելը մտածում էր քո մասին, Փաշինյանը սրտիկ էր անում։